Քեզ թվում է ես թույլ կտամ, որ դու նեղվես։ Ինձ լրի ուրիշ բանա պետք։ Ինչա պետք։ Դե ինչ որ մի բան, որ մարդու պահվածքի վրա ազդի, որ դարձնի իրան, այսպես ասած, ոչ ադեկվատ։ Դու հաշվարկից շատ վատ ես։ Հիշողությունդ էլ լավ չի։ Մեր խոսակցությունը կարծես թե չի ստացվելու։ Ինձ դուր չի գալիս, որ դու դրան խնդրում ես։ Արամ, մենք լավ բան ենք արել։ Մորը գրկելու համար ինչ-որ հատուկ բաներ պետք չի։ Բարև ձեզ, դու միակ մարդն ես, ով զանգերից չի պատասխանում, ու ես երկրորդ անգամ նորից զանգում եմ։ Դու գիտես, չէ՞, ես ինչ եմ զգում, երբ որ ինձ խաբում են։ Ինչ ա՞ք ես զանգում։ Ուզում ա, որ հանդիպենք։ Բարև շողեր, դու հանկարծ չանհանգստանաս, լավ։ Մենակ ասա այն ամեն ինչ, ինչ որ գիտես։ Ծանոթացի, Քերիսը։